Ժորժ ջան, ամենօրյա ռեժիմով Հայաստանում գնաճ է։ Մարդիկ Եվրոպայից գալիս են, ասում են, ձեզ մոտ ավելի թանկ են ապրանքները, քան Եվրոպայում։ Ի՞նչ է նշանակում ամենօրյա ռեժիմով մենք տեսնենք գնաճ, բայց մարդկանց աշխատավարձները չաճի, թոշակները չաճի, նպաստները չաճի։ Մարդիկ լավ ո՞նց գոյատևեն այս երկրում։ Գալիս են, ասում եմ, Եվրոպայից, Մոսկվայից, չգիտեմ, Լոնդոնից, ստեղից, ընդերից, ասում են, դուք ստեղ ո՞նց եք ապրում։ Է, իրանք որ իրանց եկամուտներով տենց են ասում, բա մարդիկ ինչ անեն ստեղ, ո՞նց ապրեն լավ։ Ուր են նայում պետական կառույցները, որոնք պետք է զսպեն գնաճը։ Դուք չեք զսպում գնաճը, դուք հակառակը նպաստում եք, որ այդ աճի։ Եվ ի՞նչ է նշանակում, կառավարությունը անընդհատ ասում է, մարդիկ երկու անգամ ավելի լավ են ապրում։ Ուր է երկու անգամ ավելի լավ են ապրում գնաճի ու եկամուտների չաճելու պայմաններում, այդ ո՞նց է տենց լինում, որ եկամուտները չեն աճում, թոշակները, աշխատավարձները, նպաստները եւ այլն եւ այլն չեն աճում, բայց լինում է գնաճ անընդհատ եւ մարդիկ երկու անգամ ավելի լավ են ապրում։ Լավ, այդ ո՞նց է տենց լինում։ Ժորժ ջան, ես հանուն սոցիալական արդարության կուսակցության նախագահ Արման Ղուկասյանն եմ։ Ես ասում եմ, մենք պետք է պահանջատեր լինենք, պետք է ոտքի կանգնենք, պետք է այնպես անենք, որ կառավարությունը զսպի գնաճը, կառավարությունը բարձրացնի թոշակները, աշխատավարձները, նպաստները, վարկային տոկոսադրույքները նվազեցնի եւ առհասարակ սոցիալ-տնտեսական վիճակը բարելավի այս երկրում։ Ժորժ ջան, պետք չի համակերպվել անարդարության հետ, պետք չի համակերպվել եւ ձեռքերը ծալել եւ ասել, որ ամեն ինչ վատ է, հուսահատվել։ Մենք պարտավոր ենք պայքարել, ես վստահ եմ, որ մեր պայքարը տալու է արդյունք։ Խնդրում եմ, Ժորժ ջան, խնդրում եմ, տարածել այս տեսանյութը, գրել մեկնաբանություններում մաքսիմալ ձեր կարծիքը եւ բաժանորդագրվել իմ էջին։ Ես գիտեմ, որ ամեն ինչ լավ է լինելու, որովհետեւ մենք շատ ենք ու մենք ճիշտ ենք։